Պրոդյուսեր հումորիստ Արմեն Պետրոսյանը նույն ինքը մեջը ցույց է տվել, թե ինչպիսի տեսք ունեին հայ հայտիներից ոմանք տարիներ առաջ։ Նա արխիվային լուսանկար է հրապարակել իր Instagram-յան միկրոբլոգում, որում իր հետ լուսանկարվել են Սոֆի Մխեյանը, Լուիզա Ներսիսյանը, Էրիկը, Գրիգոր Դանիելյանն ու Մարկ Սաղաթելյանը, ով ցավոք սրտի այլևս մեծ հետ չէ։ Այդ լուսանկարում բոլորը շատ ուրախ են ու փորձել են հնարավորինս տարօրինակ դեմքի արտահայտություններ ընդունել։ Հին նկարների շարքը շարունակվում է 2012 թվական Armenia TV Mimino հաղորդման նկարահանումներ։ Լուսանկարին կից գրել է Մենչը։ Նշենք, որ Մենչը տևական ժամանակ է, ինչ բնակություն է հաստատել Միացյալ Նահանգներում։